Հայկական համալսարանի 7-րդ հոսքի ունկնդիր Լևոն Ղազարյան։ Հարցս հետևյալն է։ Ինչ վերջնական նպատակ էր հետապնդում ֆուտբոլային դիվանագիտությունը։ Արդյոք արժեր այդպիսի բանակցություններ վարել Թուրքիայի հետ եւ ի վերջո ինչը գնաց սխալ ուղղությամբ։ Ներողություն, ես ճիշտ լսեցի, որ վերջին բառերը սխալ ուղղությամբ։ Այո, որովհետեւ վերջնական Այսինքն դուք ինչ նկատի ունեք սխալ ուղղությամբ, ի վերջո որ ասում եք սխալ ուղղությամբ, ի վերջոն ինչը նկատի ունեք, 15 թիվը, Հա, 15 թվականի հետ պահանջեցիք, չէ՞։ Ես անկեղծ ասած ցավում եմ, որ ձեզ մոտ այդպիսի պատկերացում կա, ասինքն ո՞րն էր սխալ ուղղությունը, Հայաստանը դրանից ինչով տուժեց, կարող եք ասել։ Հարցը ռետորական է, պետք է չի որ պատասխանել։ Իմ կարծիքով մենք միայն շահել ենք դրանից եւ իմ գնահատականը չի։ Հիշում եք Միացյալ Նահանգների պետքարտուղարը Տիկին Կլինտոնը ինչ էր ասում, որ գնդակը հիմա Թուրքիայի դաշտում է։ Ես էլ մի ուրիշ ձև ասեմ, այո, մեր վարած ֆուտբոլային դիվանագիտության արդյունքում գնդակը մնաց Թուրքիայի դաշտում, բայց սրանց վարածի դեպքում բայրակթարները եկան մեր հայրենիք։ Ես կրկնում եմ այն, ինչ որ մի առիթով ասել եմ։ Գիտեք, երբ որ կարևոր որոշում է մարդ կայացնում, անկախ նրանից դա պետական կարևոր հարց է, թե անձնական կարևոր հարց է, միշտ կարծում եմ, գոնե ես այդպես եմ անում, միշտ ասում եմ, հաջողելու դեպքում որն է լինելու սրա օգուտն ու վնասը, չհաջողելու դեպքում որն է լինելու սրա օգուտն ու վնասը։ Կոնկրետ այդ հայ-թուրքական բանակցությունների ժամանակ, ընդ որում այդ բանակցությունները մեզնից առաջ էլ էին գնում, մենք ուղղակի հրապարակայնացրել ենք այդ բանակցությունները, սա ակնհայտ փաստ է։ Բայց ինչու ենք հրապարակայնացնել եւ շարունակել, որովհետեւ հաջողության հասնելու պարագայում ես որևէ բացասական բան այդտեղ չէի տեսնում, թեև բնական է մեծ հակազդեցություն կար եւ այլն, բայց դա բոլորովին այլ պատմություն է։ Հեքիաթներ հնարեցին իբր իմ ցուցումով մեր ֆուտբոլի թիմը մարզահագուստի վրա ինչ-որ փոփոխություն էր կատարել եւ այլն եւ այլն, ինչը իրականությանը չի համապատասխանում։ Իբր իմ ցուցումով անջատվել է Ծիծեռնակաբերդի էլեկտրականությունը, լույսերն անջատվել են, ինքը ուղղակի զուտ զրպարտանք, այդպիսի բան չի եղել։ Ուզում էի անդրադառնալ կարճ նաև, թե ինչ տեղի ունեցավ Բուրսայում, որտեղ մենք ենք գնացել, որ այդ ստադիոնը Աթաթուրքի անվան ստադիոն է։ Եվ այդ ստադիոնում միշտ Աթաթուրքի մեծ դիմանկարն էր լինում։ Եվ թուրքերը այնքան նրբանկատ են եղել, որ այդ խաղի պահին այդ դիմանկարը վարագուրել են։ Հիմա շարունակեմ խոսքս այլ հարցությունով։ Մենք ունենայինք հարևան, որը այդքան էլ լավ հարաբերություններ չունի Ադրբեջանի հետ։ Մենք ունենայինք բաց սահմաններ, շփումներ եւ այլն։ Եւ դրա նախանշանը արդեն տեսանք մենք ապրիլյան պատերազմի օրերին, երբ որ, ինչպես ասեցի, Մինսկի խմբի շրջանակներում Թուրքիան էլ դատապարտեց ադրբեջանական ագրեսիան, Ադրբեջանի ռազմական գործողությունների սկսելը։ Բա ինչ անեինք։ Չբանակցեինք, բերեինք, թողնեինք, հասցնեինք այն իրավիճակին, ինչին հասցրեցին սրանք, հա, որ թուրքական կողմը անմիջական մասնակցություն ունեցավ 44-օրյա ռազմական գործողություններին, 44-օրյա պատերազմին։ Չստացվելու դեպքում մենք խնդիր ունեինք։ Խնդիրներից մեկը հետևյալն էր, որ նույնիսկ մեր բարեկամները փորձում էին մեզ մեղադրել հայ-թուրքական հարաբերությունների բացակայության մեջ և ասում էին, որ դուք, այսպես ասեմ, ամբողջովին բարդութավորված եք ցեղասպանության հանգամանքով և այլն, դրա համար չեք ուզում թուրքերի հետ հարաբերություններ ունենալ։ Եվ մենք ապացուցեցինք, որ առանց թուրքերի կողմից, Թուրքիայի կողմից ցեղասպանության ճանաչումը պատրաստ ենք բանակցությունների, հարաբերություններ ունենալու։ Եվ բոլոր ամբողջ աշխարհը համոզվեց, որ հարաբերությունների բացակայությունը մեր պրոբլեմը չի, մեր պատճառով չի, դա ձեռքբերում չի։ Իմիջիայլոց, եթե այդ հարցը ձեզ հետաքրքրում է, ձեզ խորհուրդ եմ տալիս ընթերցել Սամվել Ֆարմանյանի գիրքը։ Դա շատ մեծ ինֆորմացիա պարունակող գիրք է, և դուք շատ բան այնտեղ մանրամասներ կգտնեք հայ-թուրքական բանակցությունների մասին, արցախյան խնդրի բանակցությունների մասին, շատ մեծ ինֆորմացիա կա, որը գրեթե, ինչ ասեմ, բառացի ճշգրտությամբ վերարտադրել է էպիզոդները Սամվել Ֆարմանյանը։